Ներկայում ես Ամերիկայի Միացյալ Նահանգներում բնակություն հաստատած դերասան Բեն Ավետիսյանի կինը Դիանա Տոնոյանը։ Խորհրդավորը հրապարակում է արել։ Նա Instagram-ի story-ը հրապարակել հետևյալ գրառմամբ. Նույնիսկ ամենավատ եղանակի ժամանակ Աստված քեզ չի լքի։ Նա չի մանրամասնել, թե որն է տվյալ գրառման պատճառը։ Ավելի ուշ նա նաև Instagram-ի story-ը հրապարակել հարցնելով իր հետևորդներին. Լավ են նրանք։ Ավելի վաղ արդեն տեղեկացրել ենք, որ Բեն Ավետիսյանի կինը սպասում է իրենց առաջնեկին։ Վերջերս Դիանայի ծննդյան օրը նրանք պարզել են երեխայի սեռը։ Զույգը դուստր է ունենալու։ Բաժանորդագրվեք մեր ալիքին սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։ Մոնտաժ Բյութի սրահ։ Իվոլ նորագույն տեխնոլոգիան հատուկ ռադիոալիքներով խթանում է թևերի, որով այնի գոտկատեղի, հետույքի, ազդրերի և ոտքերի մկանների տեղային զարգացումը, ճարպային շերտի չեզոքացումը և մաշկի էլաստիկության վերականգնումը։ Արդյունքն ակնհայտ է ու տեսանելի։ Խորհրդատվությունն անվճար է։